Բայ լուսը բարի լի սաղիս մարել, սիրելի հետևորդներ ջան։ Էդ երեկ ռիգվա էդ բարակ շաղը չողուն դառավ։ Սաղ քշերը եկավ ու եկավ։ Դե աշուն քա, կոթաշախտի լիլ բա ոնց։ Չորսի կուռը սաղ ամբը փագել ա։ Սհևախտերը բաբոս ասեր, Աստծու փեշերը մեզ ա հասել։ Ես էլ հմի ասում եմ, սաղիս վրա ա լի Աստծու փեշը, սաղս էլ ըլինք Աստծու հովանո ներքո։ Դե որ աշուն քա սհետ ի լիլ էլի, ղայդեն էսա։ Մի տեսակ սրանից մենք էլ ենք հանգստություն առնում էլի։ Փագոտած ա սաղ։ Ձեգ էլ ահան հասցրել եմ, մի գոմ ապրանք ունիմ, դե գիտեք, վեջարն արել եմ, հանգիստ եմ, խելի վաղտ կուշտ կկենան։ Ես էլ դեռ հլա ոչ պեչ եմ դրել, ոչ պլիտա եմ միացրել։ Հետո մի գնանք իրար հետ մի չայ եփենք, չայ խմելու վախտն ա եկել։ Սիման իրա տեղը գրավել ա, հանգիստ քնել ա։ Նշանակում ա, տունը այդքան էլ ցուրտ չի, բայց թե մենք մրսում ենք էլի։ Մի չայ եփենք, խմենք։ Ահա։ Ասեմ, որ ձեգ էլ ահան, իմ կոֆեն էլ չեմ պոշարել, համա թե մենք էտա որ կրակ ու ճրակ ենք տենում, մին մատներներս սհետ դեմ ենք անում էլի, կամ պեչ տրուբին, կամ էլ սհե որ չայ ենք դնում, էդ վախտերը։ Հա, մի քիչ էլ եմ ուզում համբերեմ, պեչը սարքեմ, ոչ, տենանք էլի, մինչևը չայ կեփի մի թիքան վեղրը հանեմ։ Ահա, ամանը պատրաստել է պստի, էս ամանը, էս էլի մեղրը, մեղրի սերեքն ա համա, հա, ահա։ Էս ուրիշ ամանի մեջ չեմ տեղավորել, հենց էլ թողել եմ, հլա դե էսը, պահ, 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 պահ։ Եկեք մեղրով չայ խմենք, սիրելի հետևորդներ ջան, հլա դե էսը, պահ, պահ, պահ։ Դե որ չորանում ա, ինքը կոտրվում ա, էլի, մի քիչ պետք ա մղոյթով ըլիմ։ Հա, էս ին ամենահամով տեղն ա, ամենաբուժիչ տեղն ա։ Հա, մի լցնեմ։ Գդալ էլ եմ բերել ըստի, հրես են սայ։ Մատներս էլ արդեն մեղրոտ ելավ։ Ստի են ասել, մեղրը քամողը մատները լիզում ա։ Հետո ին իմ առած փետի պուճուր գդալը, ահա, այսքան վաղ դեռ բնացրել չեմ սրան։ Հմի ամենաառաջ էս տերևիկ ամանն էլ աշունքվա հետ համապատասխան, ահա, պահ, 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 լա դեսը, անտիր, անտիր, ով մոտիկ ա, եկեք մեղրով չայ խմենք, քանի որ գիտեմ էլ իմ համագյուղացի ժողովուրդն էլ են ինձ հետևում, արխեին կարա գաք իմ հետ մեղրով չայ խմելու։ Գիտեմ նաև, որ շատերը տելևիզորով են ինձ մտիկ անում, կարում չեն կոմենտ գրեն, դրա համար կարա գաք իմ հետ մեղրով չայ խմելու, մի լավ զրից կանենք, ձեր սրտի ուզած խոսքը ինձ կասեք։ Ի, բայց հենց երբ դի լցվիլ։ Ահա, աչքիս վենց գդալ բերեմ։ Էս մի գդալը կողքի դնեմ, սա արդեն չայ խմելու համար կլի, ին էս պահին մեղրոտ չանեմ, բայց թե չէ, դե որ էս եմ լամաթարել, սրանով էլ մինչև վերջ ստի կավելացնեմ շատ, լցնելը պետքը չի, սիրում չեմ, որ ամանումը մնում ա, էլի, մանավանդ որ ամանը բաց ալում։ Հմի ուզում եմ էս սերեկի տեղերից էլ լցնեմ, բայց արդեն սրանով լիլ չտի։ Ահա։ Գդալով փորձեմ, սա հենց վիր քաշեմ։ Շաշ գձեմ էլի։ Հլա տես, էս ինչքան ա սիրուն։ Էս հլա էս, էս մի կուրը։ Էս էի ուզում, սա սրան եմ չալիշ գալի, որ սրան հանեմ։ բայց ուզում էլ չեմ կոտրեմ։ Էս մի երեսը շուռ տամ։ Մեռոնա, մեռոն, ահա, էս մեռոնա։ Մոտեցնեմ, հլա իրան աշխերին, ահա, արդեն ըստի աման է, միջին կարամ ծալեմ, էլի, խուսա հենց վետ չտինք ուտել, էդ կես տինք անել, չէ՞։ Էս էլ սհե։ Դրան ուզում չեմ շատ մեղրոտ անեմ, էլի, որ կարենամ սհե պատառով, վիրոնեմ, պատառ անեմ, հետո էն միրեսի վրա մեղրը լցնեմ սրանով, հետո նոր անուշ անեմ։ Չայուս պիսոկ չտիմ ավելացնել ու մեղրով տիմ վայելել։ Մեղրը չի կարելի տաք չայու մեջը լցնել, իրա բուժիչ հատկությունները կորցնում ա, սիրելի հետևորդներ ջան։ Հավեսի եկեք, ով մոտ ա, հրավիրում եմ ինձ հյուր, մեղրով չայ խմելու։ Ահա, էս մնացածը էլի ծածկեմ, դնեմ միգրանը։ Գիտացեք, որ սերեկով մեղրը կա չայ խմելու համար։ Ահա։ Էս մի կողքին դնեմ։ Չայն արդեն խշխշումն ա անգել, հլա տենամ, որ բաժակում բխում եմ։ Էս արջուկով, իրա ջտիկով, թե վարդերով։ Երկուսն էլ Տաթևիս նվերն ա, սրտով արած նվեր ա։ Բայց երևի արջուկով։ Ընտրությունն էլ կատարեցի, մնում ա չայի գույնը, թե ուրց եմ լցնում, ուրցով չեմ ուզում, թե կարկադ է լցնեմ, կարկադ էլ չեմ ուզում, բա ինչ լցնեմ, հա, ստի չայ են ինձ նվիրել, դրանով չայ կխմեմ, էսա բերեմ, լցրել եմ ստի, Տենց կա, չէ, որ մի անգամից ինչ որ մի բանը, ասում ենք, մին հլա դնենք ստի, հետո կհանենք։ Էդ էլ իրա մշտական տեղ կդնեմ։ Թեխի կամ ուրց կամ կարկադ է չուզեցի, չայ սեփեց։ Որովհետև, սիրելի հետևորդներ ջան, վաղտ գալիս ա, որ այդ բաները ուզում չեմ, էլի։ Դուք էլ կլիք դե հենց։ Մնել ասեմ, որ եթե ուզում եք չայ խմեք, թողեք ջուրը մի 5 րոպե չափ, ամենակիչը գոնե մի 3 րոպե ըտի էփի։ Էս ոնց բացանենք սրան։ Բացել հեսա։ Իբր մի չայ ա։ Վեյս հենց խոսում եմ, հետո միտս մի ծիծաղալու բան ընկավ։ Կպատմեմ։ Մի հլա չայով նլինք, իսքանը հերիք ա։ Հա, տաք ա։ Իմ գործած թաթու ջաղը բերեմ, որ մատներս վառեմ, ոչ էլի։ Այդ մատները շատ ա պիտք։ Հա։ Էս մի գույնը դրեցի, հրեսեն։ Լա, հավես եկեք, էսա ձմռնանում ա, պարապ վախտը կարակ սհե բաներ գործեք, էլի։ Էս, էս հենց ուլցնեմ։ Նախատու գույնը դուս ա գծում, հա։ Դեռ հլա էփում ա։ Թաթու ջաղը ետ տեղը դնեմ, ստի, ես իմ փիսոներից կախ եմ անում։ Այ, սիվիչկա։ Ահա։ Եղանակը տրամադրող ա, զրից անելու հավես կա։ Ուզում եմ ձեր հետ հայավարի զրից անեմ, բայց մի էս իմ չայն ստի չտիմ խմել, գնում եմ իմ սենյակ։ Համ էդ օդիցը կտքանա էս չայու, մի խոսքով, գնում եմ իմ սենյակ, սիրելի հետևորդներ ջան։ Բայց թե մին ցած դնեմ, որ է սրա վրա դնեմ, կարենամ դուռը բաց ու փակ անեմ։ Մի հատ լավ սինի էլ դիմ առնում, մի տեղ աչք ադրել եմ, սիրուն, բուջուր սհե բաների համար, որ է բուջուր սինի լի, իմ ուզած էս մի երկու բանը վրին շարեմ, ձեռիս բռնեմ ու գնամ իմ ուզած տեղը նստեմ ու վայելեմ։ Դե գնացինք։ Սիմա ջան, դե ես կենում։ Հա, դե լավ, էդ քո տեղն ա, կացի։ Էդ ա ես իմ մեղրով չայն մի լավ խմեցի, նստեցի իմ սիրած տեղը, հետո մտիկ արի իմ սիրած տեղերը։ Էս իմ ինտերնետ կապն ա, որից օգտվում եմ։ Ստի եմ մոտիկացրել, որ ավելի լավն էլի, քանի որ երեկ վարած վիդեոս загрузка տված ա, կապերը շատ թիլ ա։ Նեղվում եմ, որ ժամեր ա տևում, մինչև տեղադրվում ա, որ դուք էլ վախտից մտիկ անեք, էլի, գիտեմ, որ ճամփա եք պահում։ Ծաղիկնին էլ չեմ դեռ հլա տուն բերել, քանի որ ամբոտած ա եղանակը, հետո դե վախտերը վախելու չի։ Տերևնին էլ չեմ դեռ պոկել են դեղնած, դեռ կմնա, պատուհանս էլ ա սրբելու, քանի որ անձրևային ա։ Դե վախտը արա չարած էլի, բայց թե ամեն դեպքում ես որ ստի նստում եմ, էս իմ մոտիվացիոն տեղն ա, սիրելի հետևորդներ ջան։ Ստի իմ դեղցնքին ա, որ սառը քամուց տերևնին դեսուդեն ա ալում, էս ա սրանք էլ կդեղնվին։ Դե ռամբը վեր փագած ա, կոթաշաղ ա գալի։ Մի քիչ էլ ստի կնստիմ, լա կտենամ ինտերնետնումը ինչ կա, չկա, Սուրենյանը եղանակիցը ինչ ա ասում, որ գործս էլ գիտենամ, թե ինչ շտիմ անել։ Սիմա, Սիմա, ոտիս հետ պտիտ ես գալի, սիրելի հետևորդներ ջան, լիսը վառած ա, քանի որ ստի մխելի գործ եմ արել, էլի, էս էլ քամած մածոնը, որ սառնարանից բերի, հասցրել եմ երեք հատ կարտոշկա եմ մաքրել, դե քանի որ ճուտիկ եմ սարքում, սազ ա գալի, էլի, որ կողքին մի երկու կտոր կարմրացրած կարտոշկա ալի, հասցրել եմ երկու պճեղ սխտոր եմ մաքրել, ահա, հազիվ ազատ օրս ա, էլի մի լիասիրտ սխտոր վայելեմ, ճուտիկն էլ, որ էն օրը աղ էի արել, դե տեհակ, հետո որ էդ ուստեն եկավ, դե հենց էլ մնաց ու ժամ էր, դե գործ չարավ էդ օրը, չափուձևը արավ, գործը վիկալավ, ոնց ասած, եղանակն էլ որ սհե խարապ ա, էլ ինչ գործ անել, Սուրենյան ջան, Սուրենյան, դե որ ինքն էլ սա հոկտեմբերը արև ու տաք ա հայտարարել, սաղս էլ դրանից ուրխացել ենք, դե գիտեմ, դուք էլ կլիք հետևել իս իրան, քանի որ իրա էջը շատ հավեսով էջ ա, ոնց որ իմը, ասենք որ տենց ա։ Հա, էս էլ հայավար եմ խոսում, հայավար իմ ո՞րն ա, մաքուր հայերենով, մաքուր հայերենն էլ ո՞րն ա, մեր բարբառն ա, ո՞րն ա, էդ մասին մի ծիծաղալու բան տե եմ պատմել, հմի համ էս ճուտիկը կսարքեմ, համ էլ էդ ծիծաղալու բանը կպատմեմ սաղիդ էլ։ Վերջը, երեկ էլ որ էս սարքեցի, ոչ, դե մեր եմ էլի, դպա շաբաթ կիրակի ենք գնում, ասի, ահա, մնել կտենամ, տա թևս իրան աղայդի անակնկալ արավ, հետո եկավ։ Մի համով բան ունենամ, էլի տանը սարքած, էս արդեն հասցրել եմ, ռեսովը մի թիքա ձեթ եմ շփել, հետո չիլի կարմիր քաղցր պղպեղ եմ ցանել, մի լավ մասաժ եմ արել, արդեն ջանն ա քաշել, վրովը մի կես ժամ անց ա կացել, ասեմ։ Հմի էս ստի դնեմ, ու կարտոշկեն էլ եմ էլի ուզում արդեն կիսումը կտրեմ, նաշխիլ քաշեմ վրովը, աղ անեմ, սա էլ մի թիքա այդ բաները ջանը քաշել, հետո դրանից հետը մածոնը բաց կանեմ, քանի որ երբ որ ճուտիկ եմ սարքում սհենց, էս ձևի կապ չունի դուխովկումը թե հլևորդի, պարտադիր սմետան եմ քսում ռեսին, քանի որ սմետան չէի առել, մտահան էի արել, էլի, ասի դե լավ, քամած մածոնը տանը, էդա էդ կքսեմ։ Ամենաառաջ սհե խազեր եմ քաշում, դանակի ծերն էլ մի քիչ խորնացնում եմ, որ է այդ արած ամեն ինչը համ ջանը քաշե, համ էլ միջիցը հետ լավ էփի, փուչ-փուչ։ Բայց որ դուք անելիս ըլիք, զգուշ կլիք, էլի, ձեր մատները կտրեք, ոչ։ Դանակն էլ որ սուր ա ալում, մանավանդ էս սղոց դանակնին, դրա համար մի հատ են։ Ահա։ Էս է սենց։ Այ, սորետա տանը մնացի, համա թե մի ար պապ գործ ունիմ էլի, ասեի հազիվ ազատ օրը սա, ջան, կգնամ բաղջումը մի լավ գործեր կանեմ, գործերն իրար հերթ չեն տալի, թուզն էլ մնաց քաղելու, բայց մի կողմից լավ էլի, որ ցուրտ ալում անձրև ա գալի, դե հե վախտն ա էլի, հատկապես աշունքվա թուզը, ենը քղցրանում ա։ Ահա, էս էս։ Մի սրան մին աղ անեմ, դենը դնեմ, ձեռներս մի չորացնեմ, հա, հեսա, շորին գնեի, բայց թե էնա էս ստի ա էլի։ Էս էս է, աղամանը բերեմ, դրա վրա աղ շաղ տամ, մնչև էս աղը ջանը կքաշե, մածունը բաց կանեմ, էս ստի, Ճիշտ ա, էս հավի համեմունքի միջին ամեն ինչ էլ կա, սխտորիցը հետ, բայց էս սխտոր էլ մաքրեցի։ Ահա, էս մի կռանը դրեմ, հետո անց կենամ քամած մածունը բաց անելուն։ Ահա, էս էս է հենց։ Դեռ ահագին կա։ Ամանն էլ եմ բերել, ստի մոտիկացրել, մի հատ էլ գտալ, հետո ջրով բաց կանեմ, շատ պետքը չի, մի ճաշի գտալ քամած մածունը, էս ճուտի մա լավ ա։ Մի քիչ ջրով բաց կանեմ, վրին սխտոր կանեմ, հլա դեռ ուզենամ, էդ հավի համեմունքն էլ կխառնեմ, որ միանգամից հեշտ է, ինչ է լավ ջուրս։ Էս էլ ջուրը, որ միշտ կոֆեի մասի պատրաստ ունենում եմ, աչկաչափով մի քիչ խառնում եմ, շատ պետքը չի, շատ ջրիկ չլի։ Ահա, սհենց հավեսով, պա, սհենց որ մածնաջուր ենք անում, այնքան համով ալում, մանավանդ էնգեշ շոքերին։ Շոքերը միտներս անգել համա, հա։ Ահա, դեռ տունը տաք ա, ասեի էլի, հիշում եք, ամառը պատերը մչոտը քացել ա, այն ցրտերը, որ դեռ այդ պատերի տաքը մենք կզգանք, հմի տոչնի այդ վախտերն ա։ Էն ծիծաղոն ու զրցիցը խոսիմ, ուրեմն, դե գիտեք, ասել եմ, որ միշտ պարապ վախտերս մի արանք հարմարացնում եմ, հետո ես էլ եմ ինտերնետ մտնում, որ տենամ ինչ կա, չկա, համ տխուր բաների ենք ռաստ գալի, համ ուրախ բաների, համ էլ շլլու-մլլու բաների։ Դե ամեկն իրանց յուգյորա, ամեկը մի բան են անում էլի, մարդ են էլի, ամեկն իրանց խելքի կտրածը, YouTube են գցում, Facebook են գցում, բայց մենակ նրանից եմ նեղվում, որ մեմեն էլ գեշ տխուր բաների ենք հանդիպում։ Դե հե վախտերը սիրտս վիրակ ենում, աչքերս լցվում ա, բայց թե ետ թերթում եմ, անց եմ կենում։ Ոնց ասած, ես էլ ինձի գյորա մարդ եմ էլի, ես էլ տխրել գիտեմ, էն էլ ինձ ձևի։ Հա, էս արդեն երևի մի քիչ էլ ջուր անեմ, ուզում չեմ էլի հմի տխուր բաներից խոսենք։ Հա, տխրությունն, ուրախությունը, գիտեք էլի, իրար կողքի քայլում է սաղ մեր ապրած կյանքումը։ Էս էս հենց սխտորը սրա միջին կտրատել դիմել, ճզմում չեմ, շատ եմ սիրում, որ սհեվախտը սխտորի համը լավ զգում եմ էլի, գդալի մի քիչ վակվել ա, էս էլ դանակի ծերով ցձացնում եմ, որ ըտի անտեղի տեղը կենա ոչ էլի, տնավարի ասում եմ։ Հա, էդ ծիծաղալու բանը, էս էլ քանի հերթ ա ասում եմ, հետո ասում չեմ։ Դե միշտ առաջ տխուրն ենք ասում էլի, միշտ էլ տխուր բանն ա միշտ շատ ասում, ուրախ բանը մի քիչ ասում ենք, ուրխանում ենք, բայց սաղ իս ջանին էլ տխուր բաներն ա դարդելում, դրա մա էլ էդ ենք մի քիչ շատ ասում։ Ահա, հիմի համ սխտորը կտրեմ, էս դանակը որ մածնու տարի սրբեմ, ահա, էս էս հենց, հետո սխտորը ստի կտրատեմ, որ սենց կտրատում եմ մի քիչ խոժոռաուն, ավելի լավն ա ալում սենց պտղունցով, հավեսով, թեկուզ առանձին, վերջը, դե հենց թերթեի, հետո ես էլ ունեմ իմ սիրելի, սիրած էջերը, ես էլ իրանց եմ պատպիսած անում, որ միշտ իրանց տենամ, հետո իրանց լավ նյութերովը ես էլ ինձ լավ զգամ։ Ուրեմն, այդ իմ սիրելի էջումը շատ մեր հին կինոյեքերից են շանս տալի, այն ամենահին թվերի, որով գիտե, ըսկի շատ մարդ դրան տեհատ չի լում էլի, որտեղ հենց բաները տենում եմ, դրանից էլ եմ ես տրամադրվում, իմ տրամադրությունը բացալում, համ ծիծաղում եմ, համ էլ խրատական բաներ եմ սովորում էլի։ Հա, վերջը կամ բուն թեմային։ Ուրեմն մի մարդ գնում ա, որ իր պասպորտի հետ կապված ինչ որ մի բան գործ անե, հետո տի պասպորտի թվերն ա պետք գալի, դե սերիան էլի, դու մի ասա, այդ մարդի անունն էլ Սեյրան ա, այդ աղջիկն էլ կուլտուրական, գրական, ասում ա, ասեք ձեր անձնագրի Սեյրան։ Այդ մարդն ասում ա Սեյրան, դե հենց գիտե իր անունն ա ուզում, իր անունն ա տալի։ Այդ աղջիկը ասում ա, ընկեր, խնդրում եմ ասեք ձեր անձնագրի Սեյրան։ Այդ մարդն էլի ասում ա Սեյրան։ Վերջը, հմի դե սենց բան կա, չէ, որ ասում ա, ասեք, հա, նորից ասում, ասեք ձեր անձնագրի Սեյրան։ Այդ մարդը այդ աղջկա նման կրկնում ա, ասեք ձեր անձնագրի Սեյրան, որ շատ այդ աղջկա ջանին հասնում ա, երևի ինչ որ միտեղ գլխի ալում էլի, որ մի բանը դի ինչի ասում ա, լավ, սպասեք, մաքուր հայերեն էլ խոսամ։ Այդ մաքուր հայերենն էլ ո՞րն ա, դե այն որ ասում եմ մեմեն էլի, ռսկա խոսենք, ասում ա, ընկեր, ձեր պասպորտը տվեք, պասպորտ ունեք, ասում ա, հա, այ քիա, բա ոնց չունիմ, հրես եմ ջեբիս ա, պասպորտը հանում ա տալի, հետո, հա, ասում ա, դե մի ասեք ձեր պասպորտի Սեյրան, հետո այդ մարդն ասում ա Սեյրան, այդ աղջիկը չգիտե էլ ինչ ասե, ինչ չասե, պասպորտը բաց հանում, ինչ տենում, պասպորտի միջին հայրանունն էլ ա Սեյրան ըլում։ Դրա համար այդ նաչար մարդը հələ Սեյրան անումը լսում ա, էդ ա ինձ Սեյրան ա ասում։ Քանի որ այդ էջը տենց կիսատ մինչև վերջ չէ էլի ցույց տալի, դե մի խուկար չի երկու ժամանոց կինոն, սաղ շանս տա, տենց մի 5 րոպեա չափ ցույց ա տալի, մնացածն էլ ասում ա, եթե ուզում եք, այդ ֆիլմը նայեք։ Վերջը, մխելի ծիծաղեցի, ծիծաղեցի, կոմենտ էլ գրեցի դաժե։ Հետո որոշեցի, որ սհենց, որ միանամ ձեզ ինչ որ մի գործով կամ մի համով բան սարքելու վախտը, կամ էլ իմ վախճումը մի գործ անելու վախտը, այս պատմությունը ձեզ էլ դիմ պատմել, հա, թե ոնց ա այդ աղջիկը այդ մարդին անձնագրի փոխարեն ասում, տու քու պասպորտը, որ նոր այդ մարդը գլխի ալում։ Հմի այդ մահանովն էլ ես իմ վլոգումը մաքուր հայերենով զրից արի, այսինքն բարբառով, դե բարբառը մեր սրբությունն ա։ Այն սկզբներումը, որ նոր ես վլոգնի անեի, հա, դե շատ մարդ որ գլխի չլեր, դրա համար էլ մաքուր հայերենով չի խոսեի, գրականս միացրել էի ու գրականով խոսեի, վերջը, սիրելի հետևորդներ ջան, այդ հենց բաներ։ Հա, ինձ թվում ա ձեզ էլ կլի էլի ռաստ գալիս այդ թավուր էջերը, դրա համար էլ միշտ ասում ենք, որ ինտերնետը լավ բան ա, եթե ճիշտ օգտագործենք, ճիշտ բնացնենք։ Մաքուր հայերենն էլ ով կհսկանա շատ լավ, ով էլ հսկանալ չի, թող սվորի մեզանից, բա ոնց։ Ահա։ Այս ընթացքումը, որ մի սխտորը ստի մաքրեցի, երկու կճոր սխտորը, մի լավ խառնում եմ, բայց ստի աղանելը պետք չի։ Ահա։ Այս էլ սխտորը լավ խառնում եմ, պա, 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 պա։ Հետո այս սխտորի ֆոտը, որ տունը անգնում, արդեն մարդու ախորժակը իրան բաց ա ալում։ Ճիշտ ա, սխտորը կպչի կա, անձեռոցիկը չի սրբի, դրա համար գնամ մի հատ ձեռներս այն կռանը լվանամ ու գամ։ Եկա, եկա, Այս ընթացքում ոչ թե մի հետ եմ գնացել ձեռներս լվացել, այլ մի քանի հետ։ Ու քանի դեռ ձեռներս մաքուր է, աերոգրիլը միացնեմ, որ տքանա։ Որպեսզի մի քանի հետ չի գնամ ու գամ, էլի, կադրից դուրս գամ։ Առաջի հերթին ջերմաչափը բարձրացնում եմ, ահա, ստեղ սեղմում եմ, գալիս է 200 աստիճանի վրա ու միացնում եմ, որ ինքն արդեն իր 15 րոպե տքանա։ Գնաց ժամանակը։ Այդ ընթացքում հասցրել եմ այս կարտոշկեն եմ, մի քիչ ձեթ եմ ավելացրել, մի քիչ էլ չիլի կարմիր պղպեղ, որ մի լավ ջանը քաշե։ Ահա, այս ամանը միջին կմնա։ Այդ չիլի պղպեղն էլ, սիրելի հետևորդներ ջան, ահա, մոտեցնեմ, նույնիսկ միջին կորիզ էլ կա։ Այսքան ա մնացել։ Էս էլ փակեմ մի կողք դնեմ։ Հետո այս ընթացքում արդեն էս եմ ուզում աղամ, սենց որ աղում եմ, իր այս խփլի միջին մնում ա, այս սենց բացվում ա, ու միանգամից կխառնեմ արդեն սխտոր մածունին, որ անմիջապես էլ ճուտի վրա հատիկնին դստեն թռչի ոչ կորչի։ Ահա։ Ու ժամանակը կգնա արդեն։ Այսքան վաղ պտտել եմ, շատ պետք չի, քանի որ երկու կճեղ էլ սխտոր եմ լցրել, ահա, նաև այդքան չիլի-միլի եմ ավելացրել, այսքանը հերիք ա, սիրելի հետևորդներ ջան, համի խառնում եմ այս սխտոր մածունին։ Սենց շատ հեշտ ա։ Շատ եմ սիրում այս համեմունքը, յուրահատուկ ա։ Ահա, երկար էլ գնում ա, շուտ չի վերջանում, ինչքան էլ շատ ենք լցնում, համի էս սենց իրար խառնեմ։ Ահա։ Ու էլ մատներս չեմ տանի, էլի արդեն գդալով եմ ուզում անեմ։ Քանի որ մենք կանայքս ամեն ինչի էլ ընդունակ ենք։ Ամեն մի նուրբ աշխատանք կատարել մեր ուզած ձևի։ Սկզբից մի հատ սենց։ Երևի լավ ա արևում, բայց մի պուճուր էլ ցձացնեմ։ Տես աղցիկը։ Այսպես։ Ու սենց տարածում։ Դանակով համ էս բուտիկներն եմ խազեր քաշել, համ էլ դոշը։ Թևատակերը, ախ այն թևիկը, ախ այն բուտիկը։ Այս սենց կրկնակի համեղանում ա, հետո շատ հյութեղ ա ալում, շատ չի չորացնում աերոգրիլը։ Ահա, անընդհատ դա ուզում եմ նշել, քանի որ մի հետևորդս գրել էր, որ լավը չի չորացնում ա, չի չորացնում, սիրելի հետևորդներ ջան, արդեն նաև կադրից դուրս էլ եմ սարքել, վայելել։ Ահա, քանի որ էս ձևով ես շատ եմ սիրում։ Մի ամբողջական ճուտիկը 1250 դրամ արժե, դրա էլ ացնիչա, որ չանենք ու համով-համով վայելենք։ Մանավանդ, որ հավի ու ճուտի միսը ոչ մի տարբերությունով շատ օգտակար է մեզ բոլորիս։ Ինքը ծանր չի համարվում, որ ժամին էլ, որ պատրաստ եք ու վայելեք։ Ահա։ Մաքուր հայերենով, որ այսքան ձեր հետ զրից արի, այսինքն բարբառով, ես գիտեմ, որ շատերդ եք ուրախացել ու շատերից սրտովն է լավ։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ընդհանրապես, երբ որ մարդը ուզում է մեկի հետ ինչ-որ շփման մեջ մտնի, այդ նաև կապված է դիմացինից, նաև կապված է մեր տրամադրությունից։ Թե չէ, հենց այնպես ոչ մի զրույց չի կայանում։ Մինչև որ այն կտաքանա իմ աերոգրիլը, հիշեցնեմ, որ ինձ նվիրել է իմ Սաթենը, իմ մեծ աղջիկը, ահա, քանի որ նոր հետևորդներ ունեմ ու չգիտեն, եթե պետք լինի, արտիկուլը պահում եմ, կարող եմ ուղարկել իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ովքեր նոր են միացել, բարի գալուստ իմ ալիք, չմոռանաք բաժանորդագրվել, սեղմելով պատպիսացիա կոճակը։ Քանի որ այս մասին հետ խոսք ընկավ, ասեմ, որ սոռավոտեց անհամբեր սպասեի, թե ով կլինի 6000-րդ հետևորդը, և քանի որ իմ այդ ստատիստիկայում ուշ է ցույց տալի, դրա համար ես նշել էի, որ խնդրում եմ ձեր անունը գրեք, միևնույնն է, ես իմանալու եմ, քանի որ որոշ ժամանակ է անցնում ու նոր միայն YouTube հարթակը ինձ տեղեկացնում է ձեր մասին, թե ովքեր են իմ բաժանորդը։ Ես տեսնում եմ, թե ովքեր են իմ բաժանորդները, և միայն ես եմ տեսնում, դա ուրիշը չի տեսնում, միայն ես եմ տեսնում, քանի որ իմ էջն է և իմ էջում միայն ես իրավունք ունեմ ամեն մի մանրամասը բաները տեսնել։ Ահա։ Հիմա սա այստեղ կմնա, սիրելիներս, այնտեղ լսվում է այրոգրիլի ձայնը և շուտով կանջատվի և ինձ կկանչի իր սիգնալով, որից հետո արդեն կտեղավորեմ ու կլինի։ Հաճելի էր ձեր հետ այս ընթացքում զրուցել։ Տեսաք ոնց ա ինձ կանչում, էս էլ արդեն պատրաստ ա։ Եվ արդեն շարունակեմ հաջորդաբար։ Այսպես մոտեցում եմ։ Կարտոֆիլը մի կողմ, ահա տեսեք ոնց ա սիրուն։ Այստեղ ցանցը թողել եմ, քանի որ միս եմ պատրաստում, և հիմա էլ թուղթն եմ ուզում տեղադրել, որպեսզի ճուտիկը տեղափոխեմ այստեղ։ Օպա։ Մի քիչ անկանոն է կտրվում թուղթը, բայց թե դա չի խանգարում, քանի որ այս վերի մասը ուզում եմ ծալեմ, հետո հանելու համար, մտածելով, որ չպատրվի, ձեռքիցս չընկնի։ Իսկ այստեղ ապակին, որ մեզ ցույց է տալի ներսում, այդտեղ մի քիչ ազատ եմ թողնում, սիրելիներս, ու հիմա տեսեք, թե ոնց եմ վերցնում, չվնասելով իմ խոհանոցի շրջակայքը, բայց այստեղ չի երևում, մի փոքր ուզում եմ էլի բարձրացնել, որպեսզի դուք էլ հաճելի դիտեք, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, տատանումների համար ներողություն, այսպես, որպեսզի հաճելի լինի բոլոր-բոլորի դիտելը։ Այսպես, երկու մատով պահում եմ, բարձրացնում և անմիջապես տեղավորում, ահա այստեղ։ Դե արդեն ստի էլ կարտոշկեն տեղ չի լիլ, էլի, էս արդեն տանեմ, որ սիրուն կարմրի։ Այստեղ իրա վրա տեղ կա, որ միացնենք հավի ռեժիմի վրա, ահա, սեղմում եմ հավի ռեժիմին, ջերմաստիճանը 200 աստիճան և միացնում։ Ընթացքը կտևի 24 րոպե, սիրելի հետևորդներ ջան, այդ ընթացքում իմ շրջակայքը կհավաքեմ, մի փոքր հանգիստ կառնեմ, որից հետո էլ արդեն կարտոֆիլը։ Ամեն բան պատրաստ է։ Ճուտիկը արդեն հանել եմ, ու քանի որ այս ընթացքում շատ այլ ուրիշ կարևոր գործեր ունեմ, դե գիտեք էլի ինչով եմ զբաղված, արդեն կարտոֆիլն էլ ա եղել, սիրելի հետևորդներ ջան, ահա խնդրեմ։ Եվ հիմա սա էլ վերցնեմ, ճուտիկը փաթաթել եմ ամբողջական լավաշի մեջ, և հիմա տեսախցիկը իջեցնեմ, որպեսզի տեսնեք։ Այո, Սիմոչկան որսի է գնացել։ այսպես, ահա, այստեղ է ճուտիկը։ Տոպրակի մեջ փաթաթել եմ, արդեն գոլորշի ա հավաքել։ Ուզում եմ, որ կարտոֆիլները տեղավորել ճուտիկի վրա, նորից փաթաթել, մի փոքր կմնա, այո, լավաշը ապարանի լավաշ է, սիրելի հետևորդներ ջան, որ պահում եմ սառցե խցիկում, նախապես հանել էի և հետ է եկել ընտիրություն, ահա այստեղ է այսօրվա իմ կարմրացրած ճուտիկը սխտոր մածունով և համեմունքներով, քանի որ շատ եմ սիրում, որ այսպես մքվի, թույլ եմ տվել մի քիչ մքվի։ Հիմա կարտոֆիլները հատ-հատ ուզում եմ հանել այստեղ տեղավորել, ահա, շատ հեշտ դուրս է գալու այստեղից, ձեռքս էլ չի այրում, էլ թղթով չհանեցի, հաջորդաբար։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան, նորից եմ փաթաթելու, որպեսզի համերը միախառնվեն այստեղ։ Երկու կողմից զգուշ պահում եմ, լավաշը արդեն փափուկացել ա։ Այսպես և այսպես։ Ընդամենը 5 րոպե կմնա այսպես, այդ ընթացքում էլ թթու, կծու, մի հատ էլ կոմպոտ և արդեն կվայելեմ։ Բոլորիս բարի ախորժակ և ցանկանում եմ, որ դուք էլ միշտ համով բաներ պատրաստեք։ Առայժմ։